Միքի չէ ռուպա է, քնդրում եմ մի փոքր հեռուպա է։ Խնդրում եմ լռություն։ Օպերատորն է լռություն։ Հիմա հարցը լսում եմ։ Պարոն, ինչպես եք գնահատում դատարանի որոշումը Քոչարյանի գործի վարույթը բացեցնելու եւ ծառայության եւ աշխատանքի վերաբերյալ։ Այդ որոշումը վիճարկելու վերաբերյալ լսել եմ հայտարարություն դուժող կողմի ներկայացի անունից։ Հետևաբար դրա վերաբերյալ գնահատական տալ չեմ կարող եւ ինքս նաեւ ծանոթ չեմ գանգատին, որպեսզի կարողանամ գնահատել դրա հիմնավորվածությունը եւ անհրաժեշտությունը։ Հետևաբար գնահատական տալ դրան չեմ կարող։ Դատարանների շրջափակման մասով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը իրավունք ուներ, ըստ իրավաբանական, հա, տեսանկյունի եթե նայենք, հորդորելու ժողովրդին փակել դատարանները։ Դրա իրավունք Այստեղ պետք է տարանջատենք իրավական եւ քաղաքական գործընթացները։ Սա քաղաքական գործընթաց է եւ ես ներողություն, ես ավարտեմ իմ պատասխանը եւ ես չեմ շտապի դեռևս գնահատականներ տալ։ Անկախ երեքվա իրադարձություններին գնահատական չունեք։ Ինչպես։ Երեքվա իրադարձություններին որևէ գնահատական չունեք։ Որ իրադարձություններին։ Դատարան ներփակելու։ Ես արդեն ասացի։ Տարբերակել պետք է քաղաքական գործընթացները իրավական գործընթացներից եւ չեմ շտապի դեռևս գնահատականներ տալ։ Իսկ եթե գնահատական բան Զենալյան, դուք արդեն դրա համար ասում եմ չեմ շտապում, այո։ Իսկ եթե գնահատական տալու։ Ժամանակը գա կտամ դրա։ Մարդապետի ձեռնարկած գործողությունները դատաիրավական ոլորտը առողջացնելու մասին, մասնավորապես 6-5-ի ինստիտուտը ներդնելու մասով։ Եվ դրան շարունակող եւ ներդրվի բեթինգ ինստիտուտի ինչ միջազգային փորձ կաով է իրականացնելու բեթինգ որ դատավորների նկատմամբ եւ այլն։ Հասկանալի է։ Այն որ դատական համակարգում եւ դատական իշխանությունում կուտակվել են բազմաթիվ խնդիրներ, դա ոչ մեկի մոտ կասկած չի արվում, եւ որ դրանք անհրաժեշտ է շուտափույթ, դրանց անհրաժեշտ է շուտափույթ լուծում տալ եւս որևէ մեկի մոտ տարակուսանք չի հարուցում։ Վեթինգը առաջին անգամ չի որ կիրառվում է աշխարում կամ կիրառվելու է աշխարում, այս պահին Ալբանիայում այն կիրառվում է եւ Ալբանիայում կիրառվում է Եվրոպական միության, Եվրոպայի խորհրդի համբերեք ավարտեմ խոսքս։ Եվրոպական կառույցների հորդորով եւ այդ իրավունքը գնահատականի արժանացել Վենետիկի հանձնաժողովի կողմից եւ դրական գնահատականի արժանացել։ Բնականաբար աշխարհում կուտակված փորձ կա վեթինգի եւ երեք չափանիշ կա։ Այս պայ դրությամբ ես բովանդակության մասին միայն խոսեմ եւ ձևին չեմ անդրադառնա, որովհետեւ դրանք մշակվելու են։ Որ դատավորների նկատմամբ է իրականացվելու վեթինգը։ Առանց խտրականության է իրականացվելու, որովե դատավոր չի թիրախավորվելու։ Եվ այստեղ խտրականության արգելքի սկզբունքը պահպանվելու է բոլոր դատավորների նկատմամբ։ Այն չի թիրախավորելու որևէ դատավորի եւ չի հետապնդելու կոնկրետ գործով որևէ դատավորի։ Արդյոք արկա իրավակարգավորումները խոսքը հայտարարել ներկայացնելու եւ կարգապահական վարույթներ հարուցելու մեխանիզմների մասին է, բավարար չէին, հա, դատավորների թափանցիկությունը, հա, ապահովելու համար գործելավոճի ինչներ նման անհրաժեշտության, հրատապ անհրաժեշտության։ Կարծում եմ, այո, հրատապ անհրաժեշտության կարիք կա, կարծում եմ այս բոլոր ինստիտուտները իրար հետ առնչություն ունենալու են, երեգություն ավարտեմ, ես բոլոր ինստիտուտները իրար հետ առնչություն ունեն եւ դրանք կապվում են վեթինգի հետ։ Եվ մտավախություն կա, որ վեթինգի ինստիտուտի ներդրման դեպքում ցանկացած նոր իշխանություն գալու է եւ նախորդ իշխանության նշանակած դատավորներին վեթինգի ենթարկի։ Որքանով է դա իրավաչափ։ Սա նախորդ իշխանության նշանակած դատավորների դեմ ուղված չի։ Եվ այս մտավախությունը, որը դուք ունեք, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի փառատվի այն օրենսդրական դաշտով, որը պատրաստվում ենք ներդնել։ Եվրոպական խորհուրդը մտահոգություն է հայտարարել,
հայտնել վարչապետի կոչի հետ կապված հայտարարություն է տարածել այդ առնչության։ Կասեք, սա ինչքանով է վնասում Հայաստանի հեղինակությանը։ Ես արդեն ասացի, որ չեմ շտապի սրա վերաբերյալ գնահատականներ տալու։ Միջազգային գնահատականները վարչապետի այն հիմնական կետերին, որոնցով պետք է դատական համակարգը բարեփոխի, երրորդ կետով նա ասում է, որ այն դատավորները, ովքեր իրենց մեջ կգտնեն, որ օբյեկտիվ ու անաչառ չեն, նրանք պետք է հեռացվեն հրաժարական տալ։ Այսինքն ինչ մեխանիզմով է դատավոր առաջնորդվելու, ինքը արդյոք անաչառ է, օբյեկտիվ է։ Ճանաչում եք դատավորի ով կարող է Եվ այսինքն սա չի լինի հանցագործություն հենց դատավորի մասին, որ ինքը հայտարարի, ես օբյեկտիվ չեմ, հեռանում եմ։ Դուք խառնեցիք տարբեր բաներ իրար հետ։ Ով որ կգտնի, որ ինքը անաչառ չի եւ չի կարող արդադացություն իրականացնել, ինքը կարող է հրաժարական տալ։ Եվ պետք է հեռացվի։ Ոչ թե պետք է հեռացվել, պետք է հեռանա։ Սա սեփական կամքով այդպիսի որոշում կայացնելու մասն է։ Նման դատավորի ճանաչում եք, դուք ով պատրաստ է իր կամքով իր մեջ գտնի որ անաչառ չի եւ կան ազդակներ, որ որևէ մեկը պատրաստվում է հեռանալ։ Սա քաղաքական ուղերձ էր եւ քաղաքական կոչ էր այն դատավորներին, ովքեր որ կգտնեն, կգնահատեն, որ իրենք մարդու իրավունքների նկատմամբ ունեցել են այլ վերաբերմունք, քան Հայաստանի սահմանադրությամբ է ամրագրված եւ բխումը մարդու բնական իրավունքներին։ Չի բացառվում, որ կլինեն այդպիսի դատավորներ։ Վարչապետ անդրադարձավ նաեւ մի հետ գործերով, այ եթե դատավորները մի հետ ընդդեմ Հայաստանի վճիռ եք կայացնում, այդ դատավորները պետք է հեռանան։ Դուք 1 տարի առաջ ճիշտ հակառակ տեսակետն եք հայտնել, որ մի հետի վճիռները հիման վրա դատավորը չպետք է պատասխանատվության ենթարկվի, հակասությունը ինչպես եւ ավելի նշում եք, որ եթե պատասխանատվության պետք է ենթարկվի, ապա բոլոր այցյաններից բացի նաեւ նախարար արդարացյան այս դեպքում այս բոլոր հանգամանքները գնահատման ենթակա են իրավասու մարմնի կողմից եւ Հայաստանի Հանրապետությունում կա օրենք, որը պետք է պահպանեն պետական պաշտոնատար անձինք եւ կատարեն իրենց լիազորությունները, պարտավոր են կատարել իրենց լիազորությունները։ Այս պայդրությամբ կա օրենք, որի կատարման համար պատասխանատու է արդարադատության նախարարը։ Այն օրենքը արդեն ընդունվել է եւ օրենքի նախագծի քննարկման ժամանակ հնչեցված տեսակետներով այն պաշտոնատար անձով պետք է կատարի այդ օրենքը, կաշկանդված չպետք է լինի։ Ժողովրդավարական հասարակարգում ընդունված իրավական ակտերը ենթակա են կատարման բոլորի կողմից, որովհետև դա բոլորի կամքն է արտահայտում։ Այսինքն ձեր կարծիքով Վարչապետ Զեհելյանը վարչապետը չհորդորել եւ սեղմ ժամկետներում որքանով է հնարավոր այդ մեթոդը։ Ինչին արդարնամ։ Վեթինգի էլի, եթե հնարավոր է։ Պարոն Զեհելյանը որքան կար ժամանակահատվածում հնարավոր լինի մեխանիզմները, հա, կյանքի կոչը։ Պարոն Զեհելյանը վեթինգը օրենքով է, մենք նաեւ նշվում էր ի սկզբանե, որ անցումային արդարադատության մեխանիզմները անձերի դեմ չեն լինելու, ուղղված է լինելու գույքի դեմ, ապօրինի ձերբերված գույքի բռնականացման։ Այս դեպքում վեթինգը, որը դատավորների դեմ է եւ ըստ էության պետք է հայտարարեն գույքը, նաեւ նախկին իշխանության հետ կապվածություն, կոռուպցիոն սկանդալներ, ինչը նաեւ հնարավոր է ենթադրի քրեական հետապնդում։ Այս դեպքում արդեն չի ստացվում, որ մեխանիզմները անձերի եւ անհատների դեմ են լինելու։ Դուք խառնում եք երեք ինստիտուտ իրար հետ։ Վեթինգը, անցումային արդարադատությունը, բոլորովին դուք այո խառնում եք իրար հետ, սրանք իրար հետ պետք է տարանջատել։ Վեթինգը անցումային արդարադատության հետ առնչություն չունի։ Որևէ առնչություն չունի։ Դրանք տարբեր բաներ են։ Լրիվ տարբեր բան է։ Բացարձակ անցումային նաև խառնում եք անցումային արդարադատությանը չի կարելի սրանք խառնել։ Դրանք բացարձակ տարբեր բաներ են եւ անցումային արդարադատությունը պետք է կոչված լինի հաշտեցմանը։ Սա հետապնդման վրեժի լուծման գործիք չի։ Չի կարելի ընկալել որպես վրեժի գործիք անցումային արդարադատությունը։ Սա կենսական նշանակություն ունեցավ հիմա։ Վարչապետը նշում է, որ կենսական նշանակություն ունի հիմա։ Եվ դուք էլ նշեցիք, որ պետք է հրատապ է։ Անցումային արդարադատության վերաբերյալ քննարկումները լինելու են ամսի 24-ին ազգային ժողովում։ Դա թողնված է ազգային ժողովին։ Եվ միշտ հրատապ է եղել, հիմա ավելի հրատապ է անցումային արդարադատություն իրականացնել եւ որովհետեւ ժամանակը շատ կարճ է, մենք պետք է ստեղծենք անկախ, անկողմնակալ, անաչառ, ինչպես ասված, ոչ խամաճիկ դատարաններ, որպիսի գործի ազատ մրցակցությունը եւ հասարակությունը կարողանա, ինչպես մենք ենք ասում, դուք չեք թողնում, ես խոսեմ, համբերեք, ավարտեմ խոսքս, դուք միայն հարցեր եք հնչեցնում, խնդրում եմ լսեք մինչեւ վերջ, որպեսզի մարդիկ կարողանան հարստանալ եւ հարստացնել պետությունը։ Խնդրեմ, հաջողություն։ Ձեր ներսում ցավական աշխատանք։
հնարավորինի համար, որպեսզի հնարավորինի ապահովեն նրանց անկախությունը, ինչ քայլեր է ձեռնարկվում, որպեսզի չլինեն խամաճիկ դատարանները, դատարանների խամաճիկ լինելու վերաբերյալ մշտապես հնչել են քաղաքական գնահատականներ, եղել են միջազգային զեկույցներ, որոնց ընթերցելուց կարելի է նմանատիպ գնահատական տալ դատարանների վերաբերյալ։ Խնդրեմ ձեր հարցը, ներողություն, հարցը խնդրեմ։ Ինչ սոցիալական երաշխիքներ են պատրաստում դատավորին դատական համակարգի անձանց աշխատողների համար, որպեսզի նրանք այն ամրանին անկախություն ապահովել հնարավոր լինի, որտեղ շարք մենք այդ հարցը, որ նրանց աշխատավարձերը բարձր չեն։ Այո, սոցիալական երաշխիքները դատարանի անկախության կարևորագույն երաշխիքներից են եւ արժանապատիվ իրենց կարգավիճակից բխող աշխատավարձը եւ աշխատավարձի հետ լծորդված նրանց կենսաթոշակը չափազանց կարևոր գործիք է։ Գիտեք, Հայաստանը Եվրոպայի միությունում, Եվրոպայի խորհրդում ներողություն, զբաղեցնում է վերջին տեղը եւ պետք է այս չափանիշը բարելավի, որպեսզի հրապուրիչ լինի դատավորի պաշտոնը ստանձնելը, դատավորի գործառույթը իրականացնելը։ Ներողություն խնդրեմ։ Ներողություն խնդրեմ։ Նոր հարց եք տալիս, ասում եմ։ Ներողություն, հարց է տալիս։ Ես կպատասխանեմ ձեր հարցերին, խնդրեմ։ Վեթինգի մասով խնդրում եմ բարձաբանել, եթե մեխանիզմը ներդրվի, նախ դառնում այն արտադրության մեխանիզմներից է թե ոչ, եւ երկրորդը ում նկատմամբ է իրականացել, ասցիք անխտիր չի լինելու, առանց քտրականության դեր։ Ո՞նց է որոշվելու, որ դատավորի նկատմամբ պետք է Վեթինգը եւ անցումային արդարադատությունը նույն բանը չեն եւ իրար հետ կապված չեն։ Սրանք տարբեր բաներ են։ Վեթինգի կան չափանիշներ եւ այդ չափանիշները մասնագիտական են, դրանք վերցվելու են միջազգայինորեն ընդունված չափանիշները եւ տեղայնացվելու են։ Եվ դա իրականացվելու է համանդրությանը եւ միջազգայինորեն ստանձնած պարտավորություններին համապատասխան։ Եվ չի խախտվելու քտրականության արգելքի սկզբունքը դրա բոլոր դրսեւորումներով։ Դատավորը չի թիրախավորվելու։ Նրանք, ովքեր որ այդ չափանիշներին համապատասխանեն կամ չեն համապատասխանի, նրանք կազատվեն զբաղեցված պաշտոնից։ Մեխանիզմների մասին։ Դա արդեն դետալներ են, որոնք կմշակվեն, կվերցվեն արդեն հաջողված փորձից։ Խնդրեմ, հաջորդ հարցը։ Հաջողված Քոչարյանի այս դատ վերջին դատավարության որոշումը, հա, այդպես հրատապ կլիներ դատարանների այս վերափոխումը, ազգային ժողովը հրատապ նիստ կհրավիրեր եւ կլիներ վարչապետի այդ 5 կետից կայացած որոշումը։ Ազգային ժողովի նիստը որոշվել էր ավելի վաղ էր որոշվել։ Եվ ես ձեր հարցի առաջին մասին արդեն պատասխանել եմ։ Համբերեք մի փոքր։ Արդյոք հնարավոր է, որ պարոն Զեյնելյան ԲԴԽ-ն արդեն որովհետև վարչապետը խոսել էր նաև հանրակրվեի հնարավորության մասին։ Այսինքն նաև Գամի Քարությունյանն ասել է, որ դիահատական միջամտությունները պետք է այնպես արվեն, որ Սամարտոսյանը գիտի պատասխանին։ Ուզում եմ այս երկու հարցին պատասխանել։ Եթե հանրայություն կլինի, եթե սահմանադրությունը թույլ չի տա կատարել գործողություններ կամ կլինեն այնպիսի ցանկալի գործողություններ, որոնք քաղաքացին սահմանադրությանը, հետևաբար նաև առաջ քաշվի սահմանադրական հանրակրվեի հարց։ Խնդրեմ ներողություն, այստեղից հարց կա։ Ես էի, հնարավոր է, որ Դավիթ Գրիգորյանի նկատմամբ կարգապահական վարույթ իրականացնեք, դուք անձամբ ԲԴԽ-ին ներկայացնեք, նման դիմում ներկայացնեք ԲԴԽ-ը։ Ինչ հիմքով։ Որ առանց կողմերին տեղեկացնելու կասեցրել էր գործը եւ ներկայացրել համանախագահ։ Ես այս պայդրությամբ չեմ կարող ասել, պետք է լինի համապատասխան դիմում եւ իրականացվի անաչառ անկողմնակալ քննություն։ Պարոն Զեյնալյան, դուք վեթիվ եք, չո, 3 առանց դիմումի դուք Ես արդեն այդ հարցին պատասխանել եմ, դուք անցած եք։ Ես որոշեցի, որ պատասխանել եմ։ Ես արդեն պատասխանեցի։ Ես արդեն ասացի, որ մի շտապեք, ես չեմ շտապի, դեռևս գնահատականներ տալու ցամփերեք։ Պարոն Զեյնալյան, հաջողություն։ Ինչպես։ Ինչ գրառում։ Ես արդեն այս հարցին պատասխանել եմ, խնդրեմ։ Այն հարց կարելի է դատարանների, այսպես բարեփոխումների իրականացնել 1 տարվա ընթացքում առանց այս ակցիայի եւ ըստ էության 1100-ից կամ 4000 մարդու քաղաքացիների ակցիան կարելի է վկայակոչել որպես ժողովրդի այսպես ցայն բողոք։ Ես արդեն այս հարցին պատասխանեցի եւ բողոքի ակցիան նշանակություն չունի, քանի հոգի է դրան մասնակցել, այն
կայացած բողոքի հատ։ Վերջին դատարանը չեն կուսակցության որպես քախորտի անդամ կիսում եք այդ հայտարարությունը թե ոչ։ Ես հայտարել եմ, որ գործնականորեն կուսակցական գործնեությամբ չեմ զբաղվում եւ դուք ընդհատում եք անընդհատ։ Նորից կրկնեք հարցը ձեր։ Խնդրում եմ չընդհատել, լավ։ Հարցը հետեւյալն է, երեք է ձեր կուսակցությունը հայտարարություն է տարածել եւ Նիկոլ Փաշինյանին որակեց ընդդիմադիր գործչի, հա, կողմից կատարվող քայլերի մեջ նրան այդպես որակել։ Դուք կիսում եք այդ հայտարարությունը։ Ես գործնականորեն կուսակցական գործնությամբ չեմ զբաղվում, քաղաքական իստերին չեմ մասնակցում եւ այդ որոշումը ես ընդունմանը չեմ մասնակցում։ Հիմա կուսակցության անդամեք պատրաստվում եք դիմել։ Այլ երկրներում էլ իրականացվել է վեթինգ, մենք վերցնելու ենք այն լավագույն փորձը, ուսումնասիրելու ենք լավագույն փորձը եւ ներդնելու ենք։ Այստեղ կար այսի երկրներ, որոնք Եվրախորհրդարանի հայտարարության մասին, որ մտահոգություն է հայտնի։ Ես չէի խնդրում, որ դուք մեկնաբանեք Փաշինյանի այդ կոչը։ Ես հարցնում եի դուք որպես արտարադատական։ Ես դրանք միացեցի միասին։ Որպես արտարադատական նախարար, ինչպես եք գնահատում հետևանքները երկրի հեղինակությանը, սա վրա ինչպես կանդրադառնա։ Ես դրանք միավորեցի միասին եւ այդ պատասխանը տվեցի, ինքս որոշեցի դրանք միավորել, այդպես եմ գնահատում եւ այդպեսի պատասխան եմ տալիս։ Միայն դրանք արձագանքներ ձեր չի մտահոգում առհասարակ։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին, խնդրում եմ այլ հարց։ Ես շատ հստակ իմ խորին համոզմամբ, շատ հստակ եւ կան կարող է ձեր համոզման հետ չհամընկնել։ Արդեն հստակ պատասխանել եմ, դա իմ պատասխանն է։ Շատ հստակ եմ պատասխանել, համոզված լինելու դրան։ Եթե ձեզ համար լինեք նոր հրաժարական։ Ոչ, սպասեք մի փոքր։